Ճպուրն ու մրջյունը ներկայացման գլխավոր փորձից են կադրերը։ Օպերայի եւ բալետի ազգային թատրոնի վերջին պրեմիերան է։ Բեմադրական ծախսերն ամբողջությամբ հոգացել է թատրոնը։ Մի քանի տարի առաջ անհավանական էր թվում, որ տարեկան 2, լավագույն դեպքում 3 պրեմիերա ունեցող օպերային թատրոնը կկարողանա ոչ միայն 4-ից 5 պրեմիերա ներկայացնել, այլև սեփական միջոցներով նոր ներկայացում բեմադրել։ 2023-ից թատրոնն առաջինն էր, որ անցավ թատերահամերգային կազմակերպությունների ֆինանսավորման նոր մոդելին։ Սա նշանակում է, որ տվյալ կառույցի տարեկան եկամուտի չափով պետությունը հաջորդ տարի բյուջեն կրկնապատկում է։ Մենք գնում ենք մշակույթի տնտեսականացման ճանապարհով, ինչը ենթադրում է, որ մշակույթը կարող է նաև տնտեսականացվել, այսինքն սեփական միջոցները գեներացնել, որպեսզի օգնի կառույցին, օգնի պետությանը, օգնի արտիստներին ունենալ ավելի շատ միջոցներ, ավելի շատ ռեսուրսներ ստեղծագործելու, նորություն ստեղծելու եւ զարգանալու։ Օպերային թատրոնի տնօրենի կարծիքով ֆինանսավորման նոր մոդելին անցնելը հեշտ չէ, բայց արդյունավետ։ Հիմա արդեն սեփական եկամուտների շնորհիվ կարողանում են եւ ֆինանսատնտեսական խնդիրներն ինքնուրույն լուծել, եւ արտիստերին աշխատավարձից բացի ելույթավճարի հնարավորություն տալ։ Մենք ունեինք ամիսը 4-5 ներկայացում, այսօր հասցրել ենք մինչև 20 ներկայացում։ Օպերային թատրոնի ընդհանուր բյուջեն 17 թվականին, մի քիչ այսպես կլորացրած թվեր եմ ասում, 1.4 միլիարդ էր, որը պետությունը տալիս էր, եւ 100 կամ 150 միլիոն թատրոնը աշխատում էր տարվա կտրվածքով։ Ասենք տոմս էր վաճառում, վարձակալությամբ էր, այդ ամբողջ գումարը կազմում էր 150 միլիոն։ Այսօր օպերային թատրոնի բյուջեն եկել է 3 միլիարդ։ Տարեկան բյուջեի կրկնապատկման նոր մոդելը ավելի կանխատեսելի է դարձրել թատրոնի գործունեությունը մի քանի տարվա խաղացանկը նախապես կազմելուց մինչև հյուրախաղեր, արտերկրի գործընկերների, անհատ արտիստների հետ համագործակցության ծրագրեր։ Նոր մոդելը ինչ է թույլ տալիս։ Թույլ է տալիս 5 տարի առաջ արդեն պլանավորել, որովհետև դու արդեն գիտես մոտավոր ինչ ֆինանսե լինելու տարեկան։ Առաջ դու դա չգիտեիր, դու այսպես կասկածանքով հարգարժան նախարարություն խնդրում եմ մեզ գումար տրամադրեք պրեմիերա անենք։ Մենք արդեն գիտենք 26 թվականին որ ռեժիսորը որտեղից պետք է գա, որ նկարիչը, որ թատրոնի հետ համատեղ ինչ ենք անում։ Ուզում եմ ասել նոր մոդելը թույլ է տալիս պլանավորել 5 տարի առաջ։ 2024-ին արդեն ֆինանսավորման նոր մոդելին միացել են Թումանյանի անվան տիկնիկային եւ Երևանի կամերային թատրոնները, որպեսզի ծրագիրն արդյունավետ լինի, այս ընթացքում որոշ փոփոխությունների է ենթարկվել, հաշվի են առել մեծ ու փոքր կառույցների առանձնահատկությունները։ Այս պահին ունենք վերջնական մոդել, սակայն երբ որ խոսում ենք Երևանի կառույցների մասին, մենք խոսում ենք 1.2 միլիոն քաղաքի մասին, իսկ մենք Արտաշատի թատրոնի մասին որ խոսում ենք, այնտեղ 20,000 քաղաք է։ Գյումրին, Վանաձորը, Գավառը եւ այլն։ Այստեղ մոտեցումներ կան եւ պետք է հասկանալ ինչպես կարող ենք զարգացնել մենք այս նոր մոդելը, որպեսզի իրենց էլ համապատասխանի։ Որպեսզի նույն մոդելը հետագայում արդյունավետ կիրառեն նաև համերգասրահները, այս տարի որոշ կառույցներ փորձնական կմիանան ծրագրին։ Հնարավորություն կունենան ոչ միայն սեփական նախագծերը ներկայացնել, այլև գործակցել մասնավոր հատվածի հետ։ Նախատեսում են, որ թատերահամերգային կազմակերպությունների ֆինանսավորման նոր մոդելը ի վերջո կկիրառվի պետական բոլոր կառույցներում։